Պարոն Մելքումյանի հարցով մենք հավանաբար կսահմանափակենք հարցու պատասխանը։ Շնորհակալություն, Տիկին Հովանեսյան, հարգարժան պարոն փոխնախարար, հարցս հետևյալն է։ Տեսեք, եթե բերում եք ռադիկալ քրեականացման օրենսդրական նախաձեռնություն, որը թերևս միգուցե նաև հիմնավորված է, դա նշանակում է պետք է առկա իրավիճակը դուք ներկայացնեք։ Ես մի բառ չլսեցի ձեզնից, թե այս օրենսդրական նախաձեռնությունը որ բերվում է, այսինքն ոնց է վի, մենք չիմանանք թե ինչ վի, մենք լսել ենք, գիտենք, տարիներ շարունակ, բայց դուք պետք է ներկայացնեք, այսինքն երբ որ ստեղ խնդիր հարցեր են հնչում, թե կարող է սատանի ռիսկերի եւ այլ եւ այլը, դուք պետք է եղած վիճակի ռիսկերը ներկայացնեք, ասեք, սա վերջի 5 տարում էր, 10 տարում էր, 15 տարում էր, որտեղից ենք եկել հասել այս վիճակին, արդյոք դա բնականոն եւ օբյեկտիվ որ եկել ենք թե չէ, ասենք այստեղ կարծիքներ հնչեցին, որ քաղաքական եւ իրավական հակադրվում է, միգուցե այդտեղ եւ օբյեկտիվ ինչ-որ մեսիջներ կան, բայց ո՞րն է կարևոր, եթե այս օրենքի նախագիծը մենք չունենանք, այս եղածը թողենք կամ շատ մեղ բաներ անենք, լավ երկիր կդառնանք մենք թե չէ, թե կմնա նույնը։ Հիմա մենք այսպես ավելի բարձ ձևակերպեմ, անցած ընտրակերտարության առումով մենք չակերտավոր եմ ասում, բիզնես դուինգի, չգիտեմ պրեմիեր լիգաների, որտեղ ենք մենք խաղում, այդ որ միջազգային փորձը ասում է, դա չի նշանակում, է Հայաստանը յուրահատուկ երկիր է, այստեղ դասական կանոններով համադրելի չի, որովհետև այլ երկրներում էլ 20, 30, 50 տարի առաջ այլ պրոցեսներ են գնացել։ Ես կխնդրեի դուք հարցը այսպես ձևակերպեք, գնահատական ինչպիսին է վիճակը, օրինակ քանի մարդ է դատվել քրեական պատասխանության ենթարկվել ընտրակերտարության համար, արդյոք դա իր արդյունքը տվել է, որ հիմա ուզում ենք փոխենք, թե չէ։ Եվ երկրորդը, քանի որ ես եմ ելույթ ունենալու, այն ինչ որ հանձնաժողովում դուք քննարկել եք, ես լսել եմ, պատրաստ եք դա փոխելու, որպեսզի այս հակասությունը անցնեն եւ մենք կողմ քվարկենք այս նախագծին, որին ես իհարկե կողմ եմ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, վերջի հարցի զգամ։ Այո, մենք պատրաստ ենք, որոշակի փոփոխություններ արդեն ես ներկայացրեցի, թե ինչ ենք անելու, որոշակիներն եկա ներկայացնեմ եզրափակիչ ելույթում, այս նախագիծը կարծր փաստաթուղթ չէ, ընդհակառակը բոլորի շահերից է ելնում, որ ունենանք մի փաստաթուղթ, որը իրոք արդյունավետորեն կծառայի մեր երկրին, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան իրենց ընտրությունը կատարեն ազատ։ Ինչ վերաբերվում է, ինչ վիճակ է եղել, ինչից ենք վերցրել, որ այս փոփոխությունները ենք ադ, այսինքն ինչի վրա ենք հիմնվել, մի օրինակ բերեմ։ Երբ որ մենք վարչական իրավախախտն է վերաբերյալ օրենսգրքում նախատեսում ենք ընտրական օրենսդրությամբ նախատեսված ընտրատեղամասում կանոնների խախտումը սարքում ենք որպես վարչական պատասխանատվության վարչական իրավախախտում, սրա մասին նման տեսակի խախտումների մասին բազմիցս բարձրաձայնել են դիտորդական առաքելություն ունեցող կազմակերպությունները եւ կան նաեւ միջազգային դիտորդները եւս ասել են, որ կան խախտումներ, մարդիկ են մտնում, ստիպվածս լինում դուրս հրավիրել, մարդիկ մտնում են քվեարկության սենյակ, բաջետ բան չի երևում, ասում են ուրա բաջը պարզվում ասենք ներքևն է թաքցրել, որպեսզի շորը չվնասվի, սակայն դրանից էլ առաջանում են շատ հարցեր, վիճելի հարցեր, թե արդյոք այս անձը իրավունք ուներ այդ պահին գտնվելու քվեախցիկում եւ այլն։ Այսինքն պրակտիկ խնդիրներից, նախ եւ առաջ պրակտիկ խնդիրներից ելնելով ենք մենք այս փոփոխությունները նախատեսում։ Երկրորդը, բարեգործության պատրվակով արած նվիրատվությունները այսօր կան վարչական իրավախախտների օրենսգրքում։ Այսինքն պարզից էլ պարզ է, որ նման արարքը ինքը հանրորեն մեծ վտանգավորություն ունեցող արարք է։ Այսինքն եթե ինքը հենց տեխնացուն է եւ ընդամենը առաջարկում է, ասում է, ինձ ընտրեք, ես ձեզ գումար կտամ, ասֆալտը կանեմ ձեր փողոցի, սա դիտվում է որպես վարչական պատասխանատվություն եւ շատ հանգիստ ընտրողը կարող է նաեւ այս վարչական պատասխանության ենթարկել, որտեղ ինքը ավելի մեծ ակնկալիքներ ունի այս ընտրություններից, քան որ օրինակ իր ներկայացուցիչը գնա եւ ընտրակաշարք բաժանի ժողովրդին ասելով, որ գնացեք ընտրեք մեր տեխնացուին, արդարացված է, ոչ արդարացված չէ։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ես իրավական տեխնիկա, իրավական առանձնահատկությունների մասին չեմ խոսում, դա հասկանալի է, պարզ է, ես կցանկանայի որպեսզի երբ որ բերում են ռադիկալ փոփոխություն գործընթացի քրեականացման, դուք պետք է հստակ
ուրեմն մատնանշեք, թե ինչ վիճակ էր, որ այդ ռադիկալիզմը ծնվում է դրանից, այսինքն արձանագրենք, որ շատ-շատ վատ էր վիճակը, ոչ թե դեռ ոչինչ էլի կարելի էր մի փոքր մեղմացնել, այնքան վատ էր եւ այնքան մարդիկ էին ուրեմն ներգրաված այդ գործընթացի մեջ, դա 10-20,000 մարդ է եղել, թե չգիտեմ, քանի տասնյակ կամ 100,000-ներով մարդիկ են եղել ներգրաված, այսինքն սա հասարակական ռիսկերը նաև պետության վարկանիշի համար, նենց է, դու քաղաքական պետի ձևակերպենք, ես իմ ելույթում ասեմ, որ այո, եթե նժարի վրա ենք դնում այդ իրավական ռիսկերը, որ ինչի կբերի, եւ այն համատարած վիճակը, որ երկրի վարկանիշի վրա ազդում է եւ իշխանության ձևավորման համար, անհամեմատելի են իրար հետ, դրա համար գնում ենք այս ռադիկալ փոփոխությանը։ Այսինքն ես ձեզ չեմ ակնկալում, իրավաբան առանձնահատկությունները շատ, ես քաղաքական գնահատական եմ ենթադրում ձեզանից։ Հա, հա, ես գիտեմ, որ փոխնախարարը, փոխնախարարը պակաս չի, առաջի փոխնախարարը, չէ՞, պարոն Հովանեսյանը, քաղաքական, դեպի քաղաքական ուղղվածություն տարեք, այսքանը։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, ես ասեմ, որ մեր կառավարության ծրագրով նախատեսված այն կետը վերացնել, ընտրակեղծիկները վերացնել, ընտրակաշարքը թողել, որ քաղաքացիների հանգիստ գնան ընտրության մասնակցեն, ընտրեն իրենց տեխնացույին, սա մեր ղեր նպատակն է եւ սա առաջին հերթին ելնում է մեր հենց Հայաստանի Հանրապետության շահից։ Ոչ թե մենք առաջնահերթ սրանով փորձում ենք ինչ-որ միջազգային հանրությունում վարկամիջ ձևավորենք, դա երկրորդական, երրորդականը։ Մենք իրոք ուզում ենք ունենանք երկիր, որտեղ ազատ, անկաշկանդ, անկաշառ ընտրություններ են կազմակերպվում եւ մենք ունենում ենք լեգիտիմ իշխանություն եւ ժողովուրդն է կարող է վստահել այդ լեգիտիմ իշխանությանը։ Եվ եթե նույնիսկ կան սոցիալական խնդիրներ, որոնք կառավարությունը փորձում է ուղղել, ժողովուրդը հավատա, որ իրոք կա խնդիր եւ այդ խնդիրը լուծվում է, այլ ոչ թե որ գումարները մսխում են այլտեղ եւ այդ խնդիրներն են մնում են չլուծված։ Ուզում ենք ունենանք լեգիտիմ ընտրություններ։ Սա է մեր ղեր նպատակը եւ նաեւ այս նախագծի ղեր նպատակը։